Հիմա այդ որ Արցախը չեն ճանաչի, բան, այդ ամբողջ պատմության մեջ, այդ չճանաչած Արցախում, Աղդամում, Նռներով կրկնում եմ, ՄԱԿ-ի բանաձևերը չի վերաբերվել Արցախի կարգավիճակին։ Հրադադարի խախտում, հրադադարի հաստատման, ռազմական գործողությունների դադարեցմանն է վերաբերվել։ Դրա մասին է։ ՄԱԿ-ի բանաձևերը որևէ կիսալիգիտիմ, նույնիսկ աննշան Ադրբեջանին որևէ իրավականին չէին տալիս Արցախի վրա հարձակվելու եւ Արցախի օկուպացիայի համար։ Ես հասկանում եմ, որ կարելի է ինչ որ մին բարից կախվել եւ այդ բարի շուրջ ինչ որ հարց կառուցել կամ ինչ որ թեզ կառուցել, փորձել ինչ որ բան ապացուցել, բայց փաստը մնում է փաստ, որ այդ տարածքը, ինչի մասին մենք խոսում ենք, միջազգայնորեն ճանաչված Ադրբեջանի տարածք է եղել եւ կա։ Եվ հիմա մի հատ ստեղից գանք, մի հատ այս կողմից գանք, մի հատ ասենք, բայց հիմնական սկզբունքը սա էր, երբ որ դու